Շուրջ 8 տասնյակ փոքր եւ միջին ձեռնարկությունների հիմնադիրներ, որոնք մեկ հարկի տակ են հավաքվել, հասկանալու թե ինչ եւ ինչպես կարելի է արտահանել Եվրամիություն եւ ներմուծել այնտեղից։ Խորհրդատվություն, B2B հանդիպումներ, հայ բիզնեսմենները առևտրի կամուրջներ ծրագրի շրջանակում հնարավորություն կունենան մեկնել Եվրոպա, տեղում բիզնես կապեր հաստատելու համար։ Երևանում նաեւ կհյուրընկալվեն բիզնեսմեններ Հունաստանից, Ռումինիայից եւ Մոլդովայից։ Ծրագրի ղեկավար Կարեն Իվանովը նշում է, պետք է դիվերսիֆիկացնել արտահանման շուկաները։ Ռուսաստանի շուկան արտահանելը կամ Ռուսաստանից հումք ներմուծելը ժամանակ առ ժամանակ մեր համար մեծ բարդություններ է առաջ խաղացնում, մասնավորապես Վերին Լարսի փակվելու պատճառով, որը ունի ժամանակ առ ժամանակ եղանակային պայմաններ կամ այլ։ Բացի դրանից մենք ունենք խնդիր օրինակ չինական ֆրախտի հետ, որը վերջերս մոտավորապես կես տարի է ինչ թանկացել է 2-2.5 անգամ, այսօրվա դրությամբ կոնտեյների փոխադրումը միջև Հայաստան Իրանի տարածքով բերելու ժամանակ արժի մոտ $7,000, իսկ փոթիով մոտ $9,000։ Հայաստանից գյուղատնտեսական ապրանքների զգալի մասն արտահանվում է Ռուսաստան։ Մոսկվան եւ Երևանը գտնվում են տնտեսական ինտեգրացիայի նույն կառույցում եւ դա բնական է, նշում են ծրագրի ղեկավարները, սակայն հայկական ընկերություններն ունեն զգալի պոտենցիալ ապրանք արտահանել նաեւ Եվրամիության անդամ երկրներ։ Դա բարդ գործ է, քանի որ առկա են լոգիստիկ խնդիրներ, նաև ԵՄ-ն ներկրվող ապրանքների համար գործում են այլ չափորոշիչներ, սակայն առկա են ոլորտներ եւ կոնկրետ ապրանքատեսակներ, որոնց պահանջարկը կա մի շարք եվրոպական երկրներում։ Խորհրդատվական ընկերությունը ուսումնասիրել եւ այսօր ներկայացրել է այդ ցանկը գործարարներին։ Գինիներն են շշալցված ջրերի եւ հանքային եւ ոչ հանքային ջրերի տեսականին է, նույն այնտեղ շուկաներ կային, որոնք որ նաև սուրճի արտահանման հնարավորություն կա, վերամշակված, դե նկատի ունեմ Հայաստանում արտադրված, որտեղ այստեղ չի արտադրվում, բանջարեղենային պահածոների բարձարժեք, Ռումինիայում դդումի հատկապես արտահանման հնարավորություններ կա, ես Հայաստանում գիտեմ, որ բավականին շատ գյուղատնտեսական ֆերմաներ կան, որոնք որ զբաղվում են նաև դդումի աճեցմամբ։ Այս ուսումնասիրությունը պետք է թույլ տա հայաստանցի գործարարներին դեպի Եվրամիություն իրականացնել թիրախային արտահանում։ Այդպիսի գործարարներից է Ալեքսանդր Թումասյանը։ Բիզնեսմենի ընկերությունը տարիներ շարունակ զբաղվել է շոկոլադե արտադրությամբ, այժմ սկսել են արտադրել փքեսված հնդկաձավարի հատիկ։ Հնդկաձավարի հատիկները մեր արտահանում ենք ԱՄՆ Կալիֆոռնիա, արդեն Լոս Անջելոսի գրեթե բոլոր հայկական, ռուսական, ոչ բոլոր ցանցային խանութներում արդեն ունենք մեր տեսականները։ Հաջորդ շուկան, ուր ընկերությունը մտադիր է դուրս գալ, եվրոպականն է։ Տասնյակ հայ արտադրողներ ուղղակի ծանոթ չեն այդ ուղությանը։ Այժմ փաստացի փոքր եւ միջին բիզնեսը պետք է գնահատի արտահանման հնարավորությունները եւ փորձի գտնել եվրոպացի սպառողներ։ Արթուր Խաչատրյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։